Ժամանակին մի կարմիր պետություն ա լինում, որտեղ բոլոր ընկեր էին իրար ասում, բայց ոչ բոլորն էին իրար ընկեր։ Ու այդ պետությունում կար մի հատ էլ փոքր պետություն, որը օպերա հրապարակ կասկադներ էր սարքում ու իր այբուբենը չէր մոռանում։ Բայց վաղտին այդ կարմիր պետությունը այս փոքր պետության սահմանները ծուր էր գծել ու պապական հողերը սրան նրան բաժանել։ Ու այդ հողերից մի մասի ժողովուրդը, որ սարերում էր ապրում, մի օր հելավ ու ասեց, բոլ հերիք եղավ, որովհետև իրանց հարևանները կոնկրետ համահանում էին։ Վրա տվին, թե բա եսա ջնջենք ձեզ։ Սարեցիներն էլ ասին հոփըլը, ու ճուրպետությունն էլ ասեց հոփըլը, ինում փոքր աղբոր արա, ու միասին այդ ոչխար հարևանների հախից եկան։ Այդ ժամանակ են կարմիր պետությունն էլ գմփաց ու վերացավ, այս փոքր պետությունն էլ մի աջ շպիոնի ձեռն ընկավ, որը երբ ուզում ատոմակայաններ միացնում անջատում, ու մարդիկ սառած, սոված, առանց լույս մնացին, բայց իրանց սարեցիներին մենակ չթողեցին ու լիքը կարգին տղեկ ուսուսի տված այդ տխմար հարևանների հախից եկան։ Բայց դա շպիոնի դուրը չեկավ, ժողովուրդն էլ իրան ասեց, դե ուրեմն հելար դու, սա էլ տո թքեմ ձեր վրա էլ, ձեր ընտրությունների վրա էլ, ես եմ ու պրծ, հետ մեկի իզուրանեց, ու երբ որոշեց սարեցիներին քցի ու հողերը հետ հանձնի, արդեն իրա շրջապատն էլ ասեց իրան, ինգեր, իսկականից հելար դու, ու շպիոնի տեղը սարեցի եկավ, հարևանների հախից եկողներից մեկը, սարեցին հները, նորերը սաղ իարետ է, մարդիկ էլ ոգևորված, բայց մի օր մի քանի անասուն ավտոմատներով մտան ու մարդկանց հույսը սպանեցին, հնին ու նորին էլ հետը, ու մնաց սարեցին մենակ, բայց վիզ դրեց, լիքը բան կարգի բերեց, սարքեց, ինքն էլ արանքում իրան վաչեր զգում, բայց մարդկանց մի մասը մեկատ դժգոհ մնաց, փողը քիչ, գործը քիչ, նախանց չուզողություն սախ առնվեց իրար, մինել ըհը այն շպիոնը էլի ծլեց, մարդկանց հավաքեց ու ասեց, ուտեմ ես ձեր մռութը, անջատեմ ես ձեր լույսը, ձեր սաղ դարդերը սարեցուցա, վատն է ինքը, իրանից հետո էկողն էլ ա վատը, մենակ ես եմ խելոք խուկուշ ու մուշտուկով հայ, ու ոչ ոք չասեց, արա ես էլ շպիոն դավաճանը, չի որ մեր գլուխը հայ հայ է ուտում էր, շպիոնի կորքիները մի հատ մուտիլով շիկ ջահել էր վազվզում, որ իր տեղը ղժղժա մարդկանց խառնի իրար, սարեցու դեմ հանի, շպիոնին էլ գահի նստացնում, ու մի օր այդ երկուսը մարդկանց ուղեղը նենց կերան, որ համը հելավ ու դարավ կռիվ, արյունթափվեց, բայց մարդիկ շպիոնի տանձին չէին, ինքը այդ վաղ հանգիստ տանը քնած էր, այն մուտիլով շիկիներ հետո բռնին ու նստացին, որ խելոք մնով լեզվին չտա, ճիշտ է, շուտ բաց թողեցին, բայց ինքը տենց աբիժնիկ էլ մնաց ու մուռը պահեց։ Սարեցուց հետո եկավ մեկ ուրիշը, էլի են հարևանների հախից եկողներից մեկը, ու սարեցուն չսիրողները սկսեցին արդեն իրան չսիրել, սա էլ փորձում էր սաղի հետ լավ լնել, բայց ատենց պարծյա չեն կրում, ինքն էլ իրան վատ չէր զգում, բայց իրան զուգահեռ ինչ կենթանի ասես իրան սկսեց լավ զգալ, ու վերջը համը հելավ, ինքն էլ մի բան ասեց, ուրիշ բան արեց ու այդ ոչ մեկին չդզեց, մինել ըհը այն մուռը պահած մոտիլով շիկը եկավ ու իրա մուտիտ նարեց, ու ուտեղ ժողովուրդ ամեն ինչից զզված պայթես նրան մերժեց, սրանել ասեց, եկելես դե արան, կոստյում հագցրին, մուրկը սանրեցին ու նստացրին գահին, ու մեկը չասեց, արա ես են մուտիլով շիկը, չի որ են շպիոնի ինգերն ա, որ սաղիս գլուխը հայ հայ ուտելու ու վերջը մի քանիսին է կերավ, սա էլ հավատաց, որ ինքն ա փրկիչը, ազատիչը ու ցարի բոգը, հեքիաթները որ պատմում ա, լուրերը որ օթերից կախում ա, բայց կարևորը մուռն ա, հիմա էլ ինքն ա ուզում են շպիոնի պես հողերը հանձնի, բայց ժոգում ա, որ սարեցու պես տղեկը քթից բերելույն էդ ամեն ինչը, սա էլ հիստերիկանում ա, սաղին ուզում ա ասֆալտին փռել, բայց մինչև ասֆալտին փռելը պետք ա ասֆալտը փռել, իսկ դա ճամփա փակելուց դժվար գործ դուրս եկա, աշխարհն էլ իրան բանի տեղ չի դնում, դե ախր այնքան ասֆալտին փռողներ են տեսել, ու ինքը հիմա սպասում ա, որ մինչև գարուն էշը չի սատ, շպիոններ սպասում ա, մինչև մարդիկ մոռանան իրա լույս անջատելը, մեր վրա թքելը, հողերը հանձնելը, իսկ մենք չպետք է մոռանանք, ինչից է սկսվել այս պատմությունը, ով ինչ ա արել նախկինում, և ինչն է բոլորիս իրական նպատակն ու երազանքը։